Ձերքերը վեր բարձելու փոխարեն կարելի է մի փոքր ավելի ուշադիր լինել եւ 11 մետրանոց։ Ահա եւ արդյունքը։ Այդ արդյունքում ուշացան բանացի տղաները, Արարատի տղաները եւ նշանակվեց 11 մետրանոց եւ Ռումյան Օվսեփյանը քիչ էր մնում կոտրեր հորիզոնական ձողը։ Ուժեղ արված առաջ։ Եվ հարվածել է պետք։ Եվս մեկ հարված գոլ եւ Արարատը բացում է հանդիպան Աշիվը։ 1-0։ Նովսեփյանը չի իրացրել 11 մետրանոցը։ Վատ փոխանցում չէր Կրասիչ։ Բարձրից փոխանցում, հարված եւ գոլ։ Ռումյան Օվսեփյանն ուղում էր սխալը։ Վաղմերսոնը հերթական անկյունային է իրացնում, փոխանցում Տուգանային հրապարակ, Գևորգ Հովանեսյանը պայքարեց։ Վաղմերսոն։ Եվ գոլ! Գոլ! Խաղից դուրս վիճակ չկա, խաղից դուրս վիճակ չկա։ Մրցավարը չի բարձրացնում դրոշակը։ Տկազմած է դարպասապահը, պատը պատրաստ, հարված եւ գոլ! Գոլ! Շարժվում է առաջ։ Փոխանցում կլինի Տուգանային հրապարակ։ Վալմերսոն, հարված եւ այստեղ չկա ոչինչ, ավակ Վահագն Այվազյան, իսկ 11 մետրանոց։ Կար նաև մեկ չիրացրած 11 մետրանոց այսօրվա խաղում։ Վալմերսոնը շատ դանդաղ, հարված եւ գոլ եւ բանանցը երրորդ գնդակն է խփում։ Նա ֆուտբոլային գոլը տոնելու հայտնի ժեստով